Լավ կաներ առավոտից իրիկուն իմ ասած ձեր հերոստանգերությունը 5-րդ ալիքը լավ կաներ իր ղեկավարների հետ մեկտեղ ամեն ինչ աներ որպեսզի մեր երկիրը չթուլացներ դուք ամեն ինչ արել եք որ այս երկիրը թուլանա այ ձեր հերոստա ալիքը հայաստանի հանրապետությունը եւ պաշտպանության բանակը եւս եւ այլ հարց չտակ դուք ինձ Վարդան Աթաբեկյանը իմ քայլից դուրս է գալիս ինչպես եք գնահատում այդ Վատ Ես Վարդան Աթաբեկյանին շատ լավ եմ վերաբերվել միշտ, բայց իր դուրս գալը այս պահին գնահատում եմ վատ։ Ես ասեմ, եթե շարունակվի, բոլորն եք ասում մենք դուրս ենք գալ, ու որտեղից եք դուրս գալի։ Խնդիրը ավարտվեց։ Խնդիրը, երբ որ կայունության միջավայր կձևավորվի երկրի ներսում, այն ժամանակ մենք դուրս գալու կամ մնալու մասին կզրուցենք։ Այսօր դուրս գալ կամ բանանել դա որևէ խնդիր չի լուծում։ Դուրս գալով ընդհակառակը մենք ավելացնում ենք անկայունություն հրահրողների հնարավորությունները։ Իսկ որ դուք հիմա ինձ խանգարում եք լսում եք։ Թույլ եք տալի շարունակել։ Շնորհակալություն 5-րդ տալիք, որովհետև մեծահոգաբար թույլ եք տալիս։